Garnan nu are vot ieganakin, bolor nen spasum minch dermet za hasakner nu chronic hivandutyunner unetsogner zgushanumen. Ieganakayin katruk papokhutyunner nan hetevank chen mnum. Chnshman tatanumner inknazgatsoghutyan ankum. Harkavor e hetevel aroghchutyane. Organizmi yurakanchur azdaki petk e lurch veraberbel yev anmijapes khnnarkel bzhishkneri het. Hatkapes sirtanotayin hivandutyun unetsoghnere chpetk e inknabuzhutyamb zbaghven, asume sertaban Artur Hovanisyane. Ներկապահին դիմելությունը համեմատաբար 1 ամս առաջվա ավելի հաճախացել թե ամբուլատոր ծառայությունում, թե ստացիոնար ծառայությունում, հիմնականում գալիս են սինկրոնոթային հիվանդություն, քրոնիկ հիվանդները սրացման շրջանում, ինչպես նաև առաջնակի սրտային պաթոլոգիայով հիվանդները, որոնց ցույց է տրվում համապատասխան օգնություն. Հաճախակի կատարվող հետազոտությունները թույլ կտան խուսափել անդառնալի հետևանքներից։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում մահացությունների 50%-ից ավելին բաժին է ընկնում սրտանոթային հիվանդություններին։ Աշխարհում տարեկան 27 միլիոն մարդ մահանում է սրտանոթային հիվանդությունների հետևանքով։ Ցավ կրծքավանդակում, շնչարգելություն, հևոց, սրտի անկանոն աշխատանք։ Սրանք այն նախանշաններն են, որոնց պետք է արագ արձագանքել։ Ցավոք, մեր ազգաբնակչության մեծ մասը կարծում է, որ նշված նախանշանները մրսածության ողնաշարում առկա խնդիրների հետևանք են, նշում է Էջմիածնի բժշկական կենտրոնի սրտաբանական բաժանմունքի վարիչը։ Առաջին պայմանը դա ռիսկի գործոններն են, ռիսկի գործոնները, որոնք սրացնում են նաև սրտանոթային հիվանդությունները։ Դրանց մեջ մտնում է շաքարային դիաբետը, ադինամիան, ծխելը, ալկոհոլի չարաշահումը, հիվանդների կողմից դեղորայք չօգտագործելը։ Հիվանդներ կան, որոնք ամբողջ կյանքում քրոնիկ հիվանդներ են, ամբողջ կյանքի ընթացքում պետք է օգտագործեն իրենց համապատասխան դեղորայքը, օրինակ հիպերտոնիկ հիվանդը ամբողջ կյանքում պետք է իր ճշմարիտ դեղերը ճիշտ բժշկի կողմից նշանակված ճիշտ զուգակցումները ստանա, քրոնիկ սրտային անբավարարությունով, թոք սրտային անբավարարությունով բոլոր քրոնիկ հիվանդները պետք է մշտական ստանան իրենց բժշկի կողմից նշանակված դեղորայք։ Էջմիածնի բուժհաստատությունում այցելուները հնարավորություն ունեն ստանալ լաբորատոր և ստացիոնար բուժում։ Ծանր պաթոլոգիաների դեպքում հիվանդին տեղափոխում են Երևան։ Բաժանմունքում կա 12 մահճակալ, վերջին օրերին բոլոր մահճակալներն էլ զբաղված են եղել։ Եթե ինֆարկտ է լինում կամ ինչ որ ասենք ծանր պաթոլոգիաներ, որ ասենք հնարավոր չի կազմակերպել մեր սրտաբանական բաժանմունքում, է հիվանդանոցի պայմաններում նման հիվանդները անմիջապես տեղափոխվում են համապետական բազմապրոֆիլային կլինիկա, որտեղ կատարվում են այն հետազոտություններն ու լաբորատոր անալիզները, որ մեր պայմաններում դա չկա։ Դա կորոնարոգրաֆիան, հետագա հիվանդների ստանդարտավորումը, արիթմիայի հետ կապված որոշակի միջոցառումներ։ Վերջին տարիներին Հայաստանում նկատվում է սիրտանոթային հիվանդությունների երիտասարդացում, սակայն դա պայմանավորված չէ սիրտանոթային հիվանդություններով տարապող մարդկանց ավելացման հետ։ Պարզապես մարդիկ այժմ ավելի հաճախ են դիմում բժշկի օգնությանը։ Երիտասարդները հաճախ են անցնում բուժզննում, ինչը հնարավորություն է տալիս վաղ տարիքում կանխել հիվանդության հետագա զարգացումը։ Սիրտանոթային հիվանդությունների հետևանքով մահացությունների թիվը հնարավոր է նվազեցնել ալկոհոլի, ծխախոտի, անառողջ սննդի, թերակտիվության վերացման դեպքում։ Կարևոր է ազատվել նաև ավելորդ քաշից։ Ի դեպ, նման խնդիր ունի մեր բնակչության ավելի քան 60%-ը։ Հասմիկ Ֆարադյան, Բեն Անտոնյան, Արմալուր։